Բայց այս անգամ բացապություն արեցինք։ Նախ ընդ սկզբից ու ընթացքում ես այդպես էլ չկարողացա հասկանալ, թե ինչու է այդ աղջիկը հասել աղբանոց։ Համաձայնիր, որ տարօրինակ է։ Էն որ աղջիկը հենց աղբանոցում է մահացել, էքսպերտիզան հենց տեղում հաստատեց։ Էնպես չի, որ սպանել ու հետո են վերել դիակը, սպանել են հենց այնտեղ։ Հարց է, չէ՞ ծակում, ո՞նց է այդ աղջիկը հասել այդտեղ ու ինչի համար։ Չեմ կարծում, որ բոմժի հետ էր պայմանավորվել։ Արտակ, լսում ես ինձ։ Լսում։ Սուզաննային տարել էին այնտեղ հենց սպանելու նպատակով։ Ուղղակի թափանցաշրջիկը այնքան շուտ խոստովանեց, որ ուրիշ ոչ մի բան չէր մնում։ Հիմա անցնենք նոր երկին։ Չեմ հասկանում, դուք ինչ եք ասում։ Ես գործի նախաքննության նախնական փուլում միակ կասկածյալը դու էիր։ Հիմա այդ մարդն ասում է, որ տեսել է, թե ինչպես ես հյուսին վիճել ինչ-որ մի տղամարդու հետ։ Հետո տղամարդը հրել է կնոջը։ Կինը ընկել է ու անշարժացել։ Տղամարդը հեռացել է։ Ինքը հիմա էլ խոստովանում է, որ կողոպտել է, բայց արդեն մահացած Սուզիին։ Գործի քննությունը հանձնարարված է ինձ, ու իմ համար դեռ միակ կասկածյալը դու ես։ Եվ այսպես սկսենք սկզբից։ Իսկ ես ինձ հատ եմ ուզգում։ Ինչի՞։ Այստեղ տոտ է, ոչ չկա շնչել, ուզում եմ դուրս գամ։ Ճիշտ ասած, ես ժամանակ չունեմ։ Թափանցաշրջիկի նկարագրմամբ կազմվել է ենթադրյալ մարդասպանի ֆոտոռոբոտը։ Քեզ հետաքրքիր կլինի այս, Արտակ։ Մի տարի է անցել, կարող է շատ նման չլինել, բայց նմանությունը ակնհայտ է, չէ՞։ Ինչ, Արտակ։ Ես ոչ մի բան չասեցի։ Բայց պետք է ասեիր։ Շատ ավելի ճիշտ կլիներ, որ այն ժամանակ խոստովանել, որ սպանել է Սյուզաննային, չկանխամտածված սպանություն է եղել։ Չնայած նրան քաղաքի բանուկ մասից հեռուտանելը պետք է որ միտում ունենար։ Աղբանոցում սովորաբար չեն ժամադրվում, չէ՞։ Ես ինձ վատ եմ զգում։ Դե, ես չեմ սպանել։ Ինչ ասեցի կարտակ։ Ինչ։ Չեմ կարող։ Ես արդեն շատ եմ լացել։ Ոնց էի կարոտել քեզ։ Բայց ես, լավ ես։ Հա, լավ եմ, դու ոնց ես։ Լավ, արդեն լավ եմ։ Ինչ լավ է եկար։ Հա, չէի մտածում, որ կկարողանամ գալ, բայց Տիգրան ասաց, որ էլ չպետք է բացակայեմ։ Հիմա ինչ անցնենք գործի, հա։ Այն, չգիտեմ, հա, երևի։ Սկզբից մտածում էի չեմ կարող աշխատեմ, բայց հիմա որ եկա ստեղ արդեն դրամադրված եմ աշխատելու։ Գարի տանեմ քեզ աշխատասնել։ Այ, ինձ էի կարոտել։ Մենք էլ քեզ էինք շատ կարոտել։ Այստեղ եմ, բայց մի քիչ անհանգիստ եմ։ Ինչի՞։ Չգիտեմ, երևի հետ եմ սովորել։ Չգիտեմ։ Կարող է այնտեղ ավելի լավ էր։ Չէ։ Բայց ի՞նչ է եղել։ Ոչ մի բան, ամեն ինչ կարգին է։ Ուղղակի այնտեղ մի աղջիկ հետ եմ ծանոթացել։ Ի՞նչ աղջիկ։ Անընդհատ իր մասին եմ մտածում, շատ երկար ու դժվար պատմություն ունի։ Կպատմեմ։ Լավ, դե արի գնանք աշխատենք, ընթացքում էլ կպատմես։ Ես էլ սուրճը։ Ահ։
ասար, որ ամեն ինչ լավ է, իսկ դու վախենում ես։ Ոյ Ալլա, չգիտեմ։ Դա Աստված, որ ամեն ինչ այսպես էլ մնա։ Դե, տեսնում ես, Դավիթը աշխատում է։ Մատը սիրում է իր աշխատանքը, ամեն ինչ լավ է իր մոտ, ու լավ կլինի։ Արի Խոստովանի, որ չես ուզում, չէ ասել, որ Դավիթի հարցում սխալվել ես։ Թող ձեր ասածը լինի լավ, ես չեմ նեղվում, թող ես սխալված լինեմ ու թող Դավիթը շատ լավը լինի։ Ապրես, դե սուրճը խմի։ Ալլա Մարիանն այնց տան համար ուզում նվեր առնեմ։ Բա ինչ լավ է, երեխեն կուրախանա։ Դու կգաս հետս վաղը։ Սուսան ջան, մենակ պիտի զանգես, որտեղ առավոտները երեխուն տանում եմ այգի։ Զանգում միասին կգնանք։ Լավ, կզանգեմ։ Ինչ ես ուզում առնես։ Չգիտեմ, կմտածեմ։ Լավ, կգնանք խանութ կընտրենք։ Մի լավ սիրուն օրիգինալ մի բան։ Պարտադիր չի ոստիկան լինել, հասկանալու համար, որ ֆոտոռոբոտի նկարը քեզ շատ անման։ Թափառաշրջիկը քեզ չի տեսել, չի ճանաչում, չգիտի, որ ես գործով միակ և առաջին կասկածյալ ես եղել։ Էնպես որ… Ես չեմ… Բայց մենք սրանով չենք բավարարվի։ Թափառաշրջիկը պետք է ճանաչի քեզ։ Եթե մի տարի հետո կարողացել է այնպես նկարագրել, որ բավականին հաջող ֆոտոռոբոտ է ստացվել, ուրեմն կարող է նաև ճանաչել։ Եթե դու ես եղել, դա ավելի լուրջ բարկաց կլինի։ Եթե նա մի քանի հոգու մեջից քեզ ճանաչի, ուրեմն… Պետք չի։ Չհասկացա։ Կարիք չկա։ Պետք չի։ Չէ, Վարդան, չէ, սենց չի մինում, ես ամեն ինչ արեցի, որ իմ լինես, ամեն ինչ, միմայ, պարտվողի ես պետք ալինեմ, սենց չի լինում, չէ, ես մի բան հաստատ կմտացեմ, եթե դու իմը չես լինելու, ապա իմ հես նվաստացումների համար պատասխան ես տալու, լացելու ես դու էլ կինը տել, հանրապես փոշմանելու եք, որ ծնվել եք։ Ո՞նց ես։ Երեխեն մամայի մոտ է։ Ես քո մոտ եմ եկել։ Սկսվեց։ Գրա, ես խոսալու բան ունեմ քո հետ։ Եվ ինչի մասի՞ն։ Իմ ու քո։ Խնդրում եմ էլի, Վահան, դու չես հասկանում, դու ինձ չես հետաքրքրում ընդհանրապես։ Իրա, դու չես հասկանում, ես սիրում եմ քեզ, Իռա։ Ես պատրաստ եմ ամեն ինչի, հանուն քեզ, ես ամեն ինչի պատրաստ եմ։
Մենք երեխա ունենք։ Խնդրում եմ, չսկսես այդ մասին։ Իրա, ես ամեն ինչի պատրաստ եմ հանում քեզ։ Իմ երեխայի։ Ես ամեն ինչ կանեմ քո համար։ Մենակ իմ եղիր։ Հաստատ։ Հաստատ։ Ամեն ինչ կանես։ Ամեն ինչ կանեմ, երդվում եմ։ Խնդրում եմ, դու միայն ասա։ Ես ամեն ինչ կանեմ քո համար, երդվում եմ։ Ամեն ինչ։